Այս անգամ հաստատ լավ ենք ջարդելու։ Այս անգամ հաստատ լավ ենք ջարդելու։ Մինչև Բաքու ենք ճամփա հարթելու, ուր եռագույնը հպարտ շողալու, կասպիցով պատրաստ եղեք լողալու, այս անգամ արդեն լավ ջարդ ենք տալու, բա ինչ եք ուզում, Բաքու ենք գալու, դուք փաստի առաջ հենց ձեզ դրեցիք, հետ մենք չենք ուզում, դուք պարտադրեցիք, ու պարտադրեցիք մեզ հաղթանակի, մեծ ռազմարշավով հայոց բանակի, ու այդ բանակն է թե սպա, թե զինվոր, բժիշկ, նկարիչ, ռամիկ թե բանվոր, ահել ու ջահել, թե մել ու մանուկ, ու այդ բանակն է հայրենի կուսպյուր, հիմա հասկացակ, ում այդ գործունեք, այ Աթաթուրքի նզովյալ թուլեք, հիմա հասկացակ, ում քնից հանիք, որ հայ մանկան օրոցքում սպանիք, որ հայ զինվորի գլուխը կտրիք, հասկացակ շներ մեզ ինչի դրդիք, դրդեցիք արդեն Բաքու հասնելու, ու հենց ձեր տան մեջ մեր խոսք տասելու, որ Հայաստան է Արցախը ու վերջ, իսկ հիմա կընկնեք Ցայտոտյանի վերջ, երբ որ հասկանաք Արցախը վերջ չէ, հայոց պատկության շուտ փակված էջ չէ, ինչ վերջ, Արցախը հենց սկիզբն է միայն, արդար վրեժի հայության համայն, ինչ վերջ, հաջորդը Նախիջևանն է, այնուհետ Էրզրում, Տարոնն ու Վաննն է, որ Արարատը հենց մեզ է սպասում, իսկ Երևանը միայն երազում, պիտ տեսնեն Ալին ու Էրդողանը, արդեն անզոր է ձեր յաթաղանը, եւ գիտեք ինչու, այն պարս պատճարով, որ որքան փորձեք մեզ մորթել քնում, այդքան վրեժով ցասումով լցված, հայոց մայրերը մոնթ են ծնում, կյաժեր են ծնում քաշող նռնակը, հայ մորից ծնվեց քաջ արմենակը, Եզդի մայրերից քարաններ ծնվին, մենք մեր մոր կաթից վրեժով զինվին, համոր կաթով ենք իծնե զինվում, հելերյաները այսպես են ծնվում, հիմա հասկացակ մեր գետը խորնա, թե ոտ դրեցիք ձեր վերջին օրնա, ֆիդայու տունը մեր սարու ձորնա, սարի պես տղեն հայոց զինվորնա, բեռնելը որ կա խռալը սվորնա, երբ Հիսուսն ինքը մեր թագավորնա, հիմա հասկացակ թե ձեզ ես անգամ ոնց ենք ջարդելու, որ Աստծո կողմից դատապարտված ենք դարերով ի վեր միայն հաղթելու։ Yeah.